Բարև, ժողովուրդ ջան։ Նորից ես ձեզ հետ ուզում եմ շփվել հենց այդ ամերիկյան բառապաշարի համար։ Օվկիանոսի ծագով Ամերիկա, Եվրոպա, Ազիա, Հայաստան, Կովկաս։ Դուք ի՞նչ եք բռնել, մինչև էդ որ չկար էդ Կոլումբոսի հայտնաբերված էդ երկիրը, էդ ազգ ու երամը չէր ապրում։ Իսկ որտեղից որոշվեց, որ Ամերիկան դի որոշի ամբողջ աշխարհի գաղափարը։ Դուք դրան դրել եք հզորություն։ Երկու հատ հրթիռային և կործանում ՍՍՍՌ-ը որ չարեց, դրա համար լկտիացան։ Բայց այսօր էլ ՍՍՍՌ-ը դարել է պուտինական, ոչ թե ժողովրդական, այլ շահամոլներ են դարել։ Լուբոյ պետություն, լուբոյ պետություն, դուք չեք անկախացել։ Երբեք չմտածեք, ոչ մի պետություն, ոչ Հայաստան, ոչ Վրաստան, ոչ Ադրբեջան, ոչ Տաջիկստան, Ուզբեկստան, տասնիկ պետություն, դուք չեք անկախացել։ Էդ պրոստը պոնտ էր, տվել են ձեզ, նորից օգտագործում են և ձեզ վախեցնում են։ Եթե հզոր մարդկեք եք, արա, կանեք, պայքարեք ձեր անկախության համար։ Հայ կլեք, ռուս կլեք, տաջիկ կլեք, ուզբեկ կլեք, կիրգիզ կլեք։ Ես խոսքս, իմ գաղափարությունը լուբոյ ազգի համար ա։ Անկախությունը հաստատեք։ Դուք սովետական իշխանություններից հլամ չեք փրկվել։ Կապիտալիզմը հլամ կա։ Անունն եք, անունը փոխում եք։ Անունները փոխելով, թվաբանությունների թվերը փոխելով, հաշվարկը չի փոխվում։ Մեկ ժողովրդին էշի տեղ դրեք, էլի գոլ եք սովետին, ՍՍՍՌ-ին, որ ձեզ գրականություն տվեց։ Այսօր էլ, այո, մենք նորից կրկնում ենք Հայաստանի վարչապետի հետ. կրթություն, ինչպես Չինաստան, ինչպես Ճապոնիան, ինչպես Սինգապուրը, գաղափարները, ֆինանսները, օլիգարխներ, ձեր ապագա երեխաների մասին մտածեք։ Դրեք, այսօր դու քու մոտ հաջողվել ա, լավ օլիգարխ ես դառել, բայց երեխուդ մոտ կհաջողվի։ Միլիարդներդ կամ երեխեդ նարկոման կդառնա, կամ ես իմ ինչ կդառնա, կամ էդ էլ է քու, դու քու կյանքը անցար, բայց քու երեխու ապագան դու չստեղծեցիր, դու հակառակ քանդեցիր քու երեխու տունը։ Որովհետև 100 միլիոն պրոցենտ ես օրինակներ բերեմ, որ օլիգարխի երեխեքը դուք ոնց սովորել եք, փողոց դիպլոմներ գրած եք, որ խոսալու ձև էլ չունեք։ Դուք ձեր ընտանիքը անձամբ դուք եք քանդում, ապագա սերունդը։ Էս ես խոսում եմ իմ պակալենին, իմ մահից հետո հաջորդ պակալենին, հետո կհիշեք, ես հետո կասեք, էս Ժիրինովսկին, ես Ժիրինովսկին, այո, Ժիրինովսկին էլ էր ճիշտ ասում, որովհետև նա պատրիոտ մարդ էր, պատրիոտ էր, ոչ թե պուտինական։ Սրանք մաֆիայի, մաֆիա մնում ա մաֆիա։ Նորից եմ կրկնում, հայ ժողովուրդ, դուք ձեր օջախը դուք եք կառուցելու։ Ամերիկան երբեք չի կառուցելու, Ամերիկան դիգա իրա շահը տանի։ Եթե դուք չզորացնեք, առաջնահերթ թող ասֆալտն էլ կորչի, էն էլ կորչի, որ դարերով չենք ունեցել։ Բանակը, եթե չունենանք Տիգրան Մեծի պես հզոր բանակ, Մխիթար Ասպարապետի պես զորքեր, չունենանք Վարդան Մամիկոնյաններ, Մեզ չեն ճանաչելու։ Հասկացեք, ժողովուրդ ջան, կարդացեք պատմությունները եւ մի քիչ խորը ուսումնասիրեք, ոչ թե պրոստը կարդացեք, պրոստը կարդացեք։ Հայ մեր եկեղեցին էլ թող լինի Գևորգի պես, Գևորգ Չորրորդի պես, Սարդարապետի թող հայ ժողովրդին հանի ոտի, ոչ կառավարության դիմաց, այլ ազգի դիմաց։ Հայ եկեղեցին դա ազգային։ Մենք ենք կոչվում առաքելական, մենք ի՞նչ քրիստոնյա ենք կոչվում։ Ինչի՞ համար։ Քրիստոնյա դե քրիստոնյա։ Ինչի՞ համար է կոչվում այդ անունը, որ դրված է, ազգային, հայ ազգի, առաքելական, որ առաքելություն ունես կատարելու ազգի նկատմամբ։ Մենք վերլուծություններ պետք է անենք, դու ես ջահելներին, որ 18 տարեկան, 16, հլա նրանք կհասնեն մեր 50 տարեկան դառնան, որ կարդան ու կարդան, ուսումնասիրեն, որ հասկանան։ Դուք էս ջահելներին մեկ խառնեք ժողովրդի մեջ, մեկ տարեք կործանման։ Ես էլ էի ձեր խելքին, 26 տարեկան, 25 տարեկան, 88 թվերին, որ մտա այս շարժման մեջ, այո, բայց հնգա չոլերը, բայց կարդալով, կարդալով հասկացա, ով, բայց այն ժամանակ մեր կողքին մենք Ղարաբաղ հաղթեցինք, որովհետև ունենք Վազգեն առաջին, ինչպես Գևորգ Չորրորդը Սարդարապետի ժամանակ։ Իսկ այսօր ի՞նչ ունենք։ Մենք եկեղեցու դեմ ոչ բան չունենք, դա մեր կրոնն է։ Ուզում ա ալի, ուզում ա չալի, հանեք, չփոխեք, մենք այնտեղ մտնողը չենք։ Ես իմ տանն էլ եմ աղոթում Աստծուն, ես իմ սրբերն էլ ունեմ, իմ սրբապաշտն էլ ունեմ, հայ ժողովուրդ։ Էն չի, որ սղբապղծերը, դուք հիշեք այն օրը, երբ նրանք կնքեցին քրիստոնի, եսի մեր Աստվածաշունչ բանը, այդ օրը ում գնդակարեցին Վազգեն։ Դուք ժամը քանսին էր եղել, եւ դե այդ ժամանակ դաժե Վազգեն Սարգսյանի եղբայրն էր ձեր արարողության ներկա, Արմեն Սարգսյան։ Դուք ձեզ երբ են անվտանգությունը հաղորդել, որ կառավարությանը այսպիսի դեպքերը, գնդակարություն է, դուք թաքցրեցիք այնքան, մինչև ձեր կրոնադրությունը կատարվի։ Եթե ինձ ասեին, իմ եղբորը սպանեցին, то ես ինչ կրոնը կրել։ Եվ այդտեղից էլ փոխվեց հայի ճակատագիրը։ Ինչքան խոր ես ուսումնասիրում եմ, ձեր էս լրատվությունները, պոռնիկներ, ավելի լավ էր այն վաղ էշով էտում էին մեկ-մեկին խաբար էին տանում, քան թե ձեր բառերը։ Տարբեր լրատու մի արա թարգը տվեք, հայեր, էդ աթոռը ձեզ վեշտի չի։ Դուք կործանելու եք Հայաստանը, կործանելու եք, բայց Հայաստանը չի կործանվելու, էդ 100%։ Դուք եք կործանվելու, եկեղեցին էլ չի կործանվելու, այդ սևազգեստներն են կործանվելու, բոլորդ պատասխան եք տալու հայ ժողովրդի առաջ, հայ նորածնունդ երեխաների առաջ։ Ես այնքան պետք է խոսամ, դուք ճիշտ չեք խոսում, ձեր փիլիսոփանա, ձեր ինստիտուտները, դուք այս է դե խոսան հասարակ ինպես ժողովուրդ, ժողովուրդ ջան, երեխեք ջան, եկեղեցու գալավայից բռնած, մեր եկեղեցին սուրբ է, մեր Աստվածը սուրբ է, մենք բռնած, կառավարությունից բռնած սաղ դավաճան են ազգի նկատմամբ։ Դուք մեր արդեն ուժը մենք 90 թվերը հաղթեցինք, մեր ուժը հատել է, Ուժը ձեր վրա է, գաղափարը մեզ փոխանցելն ա ձեզ։ Արեք, ստեղծեք ամուր հզոր Հայաստան։ Փոխեք ամեն ինչը, լուստրացիա արեք։ Անվտանգությունից բռնած, դատախազությունից բռնած, սաղ պետք ա լուստրացիա, որովհետև մենք 7 տարի լսեցինք, որ դի փոխվի, բայց խաբեց, էդ Նիկոլն էլ խաբեց։ Ով կգա էդ կառավարությանը, խնդրում եմ։ Ուզում ա մահացած ալի Լևոնը, ուզում ա սաղ ալի։ Մահի վրա ես տեղ եմ ունեմ պատմություններ, որ կարամ ասեմ, սև ժնջլեր էին կախում։ Մահվան ժամանակ նրան դատապարտում էին, դա սև ժնջլներ, որ նա դաժե մահացած էր, բայց դատապարտեց Ստալինը ամենի։ Նա յա մահով չմեռա, իբր, բայց մահացած մարդուն էլ են։ Այդ էս կարգավորեք, կարգավորեք, լուստրացիա արեք։ Եթե չլինի լուստրացիա, Հայաստանը ոտի չի կանգնի։ Իմ խնդրանքը՝ տնտեսությունը, բանակ, տնտեսություն, բանակ, տնտեսություն։ Եթե մի հատ կառույց, մինչև օրս սովետի վախտով քեզ թողել եք, մի հատ փամփուշտի զավոդ չունեք։ Հրանոթն ինչ ա, որ դուք չունեք սարքելու։ Էդ ինչ ա։ Բերեք, ես անձամբ կանեմ, սարքեմ։ Լուբոյ հեռա 5-ից մինչև 10 կիլոմետրանոց։ Էդ ինչ ա, էդ ռակետները սարքելը։ Հələ էս որ թիվն ա, ձեր ցավը տանեմ։ Ես ումից դե տամ զենք ուզեմ։ Հե՞։ Ով արկել եմ արտադրեց քու զենքը։ Լճի տակ մտի, պատլու Սևանի գետակին վայնի ռազմաբազա սարքեք, ու դաժե չտենան, թե գետնի տակ, թե որտեղից ինչ ա դուրս գալի։ Ինչ է ես խորհուրդ տամ ձեզ, ինչ է ես ասեմ ձեզ։ Հաջողություն, արա, հաջողություն։ Կարող ասեք, էսա, էնա, ես գիտուն չեմ, բայց մտքեր ունեմ անելու, բայց որ դուք հաշվի չեք դնում, հաջողություն, գնացեք, դուք մենակ թալան եք, ինչքան էլ թալան եք, հետները չեք տանելու։ Չորսը փետ, երկու մեխ էլ կարող ա պակաս մխեն, որ այնտեղ խրտլյակները շուտ ձեզ ուտեն։ Դասվիդայնե, բոլոր թալանչիներին, ձեր ճամփեն խրտվիլակների մոտ ա։ Ես գիտեմ ովքեր եք դուք, դուք էլ գիտեք ես, թե գիտեք ով եմ ես։ Հաջողություն։